ուժեղ կենաք, շնորհակալություն եւ միշտ էլ պայքար, եւ պայքարը, ես առաջ օրից պայքարի մեջ եմ, 97 հասակի մեջ եմ, հունվարի 1-ը ծնունդ 28 թիվ, ինչ եմ ուզում ասեմ, միշտ էլ միտինգների մասնակցել եմ, մտքից մոռացել եմ, Նիկոլը գլխարկը դրել եմ գլխիս, ես նրան հավատացի որպես մարդ, բայց նա մարդ չի, իդիոտ, վշեղ ժուլիկ, գող ավազակ, նրա պիտի բրդեք, ես պատրաստ եմ նա խփելու, իմ էլ խփելու, կյանքս դնել եմ նա խփեմ, այդ Նիկոլ Դիլիմեդը պիտի վերանա, հեռանա հայությունից, դրա մեջ հայություն չկա, նա ոնց է լեզուն գալիս ասե Ադրբեջանը, պիտի գեր տանի Ղարաբաղին։ Դուք որտեղից եք տեղահանվել։ Ղարաբաղ, Մարտակերտ, Հաթերք գյուղ, ամենից մեծ գյուղն է, տունը, տեղը, մաշինը, սաղ մնացել է տեղ։ Ես Բաքվից եմ եկել 88 թվին, մի ամիս Լենինականում յաշիկներ, դագաղներ եմ եկել, ստից, թուղթը կպցրեց, նա նայա, նա նայա, նա նայա, ռուսը չի օգնի, սա ռուսի խաղա, մեր գլուխն են բերի։ Չհարգեք, հեռացիք, մոռացիք, չեն գնաք։